Դերասանուհի Մարջան Ավետիսյանը այն հայտնիներից է, ով քիչ է հրապարակում իր լուսանկարները Instagram-յան հարթակում։ Պաճառը միգուցե քիչ լուսանկարվելն է, այնուամենայնիվ Մարջանը գերադասում է սեփական լուսանկարներով չհեղեղել իր Instagram-յան էջը։ Մարջանը, սակայն, օրերս հրապարակել է ընկերների մասնակցությամբ լուսանկար, որտեղ երևում է, որ դերասանուհին փոխել է սանրվածքն ու անճանաչելի է դարձել։ Մարջան Ավետիսյանի վերջին հրապարակումները այսպես կարճ ու համարձակ սանրվածքով են, սակայն ինչպես երևում է լուսանկարներից, դերասանուհին այսպես իրեն ավելի համարձակ ու լավ է զգում։ Ձեզ ենք ներկայացնում այդ լուսանկարները և ոչ միայն։ Հավելենք նաև, որ դերասանուհին միշտ էլ աչքի է ընկել իր խիզախ հրապարակումներով, որոնք ժամանակ առ ժամանակ լինում են կապված երկրում տեղի ունեցող իրադարձությունների հետ։ Դերասանուհին ազատ է արտահայտելու իր կարծիքը ներկայիս իրավիճակի հետ կապված։ Թերևս հենց դա էր պատճառը, որ Մարջան Ավետիսյանը ընդունեց իշխանություն ֆիլմում նկարահանվելու առաջարկը։ Ֆիլմի առաջարկը ստանալուց հետո որոշել էի, որ այն լինելու է իմ մասնակցությամբ վերջինը։ Ուրախ էի, որ դերասանուհու էջը կփակեմ հայրենասեր ու հումանիստ կնոջ կերպարով։ 20 տարի պահանջվեց ինձնից զգալու մասնագիտական այն գերագույն հաճույքը, որը տեսնում է ոպեներ, երբ չես խաղում, ապրում ես, չես ապրումակցում, չես փորձում նմանվել, դու բացակա ես, կերպարն է ապրեցնում քեզ իր կապով։ Այս խոսքերը դերասանուհի Մարջան Ավետիսյանինն են, ով նկարահանվել էր Մհեր Մկրտչյանի «Իշխանություն» ֆիլմում, և շատերի մեջ ձևավորվել էր այնպիսի կարծիք, որ Մարջանը լքում է դերասանական աշխարհը։ Նա չէր բացել նաև փակագծերը, թե ում կերպարն է մարմնավորել ֆիլմում, խոստանալով այդ մասին խոսել ֆիլմի պրեմիերայից հետո։ Եվ ահա, երբ կայացավ պրեմիերան, Մարջան Ավետիսյանը մասնակցել էր մի հարցազրույցի ու պատմել ամեն բանի մասին։ Ենթադրում էի, որ սա կլինի վերջին դերը։ Մհեր Մկրտչյանի հետ առաջին անգամ էի աշխատում ու շատ մեծ վախեր ունեի։ Նա չափազանց պահանջկոտ է, բայց ես չեմ հիշում, թե ինչպես է սկսվել ու ավարտվել նկարահանումը։ Երբևէ նման զգացողություն չեմ ապրել, դժվար է բարերով ասել, բայց մի բան հստակ գիտեմ, իմ կյանքից դուրս մնացին այդ ռոպեները։ Դրանք իմ կյանքի ռոպեներն էին, որոնք հիմա դժվարությամբ կնկարագրեմ, իսկ դերի և կնոջ մասին կխոսեմ ավելի ուշ։ Միայն կարող եմ ասել, որ այդ կնոջ մասին հակասական կարծիքներ կան հանրության շրջանում։ Հուսամ ինչ-որ չափով կարողացել եմ այդ կարծիքները դրականի կողմը տանել։ Համոզված եմ, որ ապագայում բոլորը կհասկանան, այդ կինը դրական կերպար էր։ Նույն հարցազրույցի ժամանակ լրագրողը Մարջան Ավետիսյանին հարցրել էր, թե արդյոք պատճառը ամուսնությունն էր, որ դերասանուհին դադարեցնում է ֆիլմերում նկարահանվել է։ Այս մասին խոսելով Մարջանը նշեց հետևյալը. «Անկեղծ ասած, մենք 1 տարի է ամեն օր ջանում ենք Հայաստանից մեկնել, ոչ թե որ այստեղ ամեն ինչ շատ վատ է, այլ ուղղակի պիտի մեկնենք։ Անցյալ տարի եկանք Երևան ծնողներիս այցելության, հետո պետք է երկարատև ճանապարհորդության մեկնեինք, բայց սկսվեց համավարակն ու մենք մնացինք այստեղ։ Կյանքիս մեծ մասը մասնագիտությունս եղել է գերնպատակ, իմ կենսակերպում գոյության համար շատ կարևոր է եղել, բայց հիմա շատ ավելի կարևոր են իմ կողակիցն ու ընտանիքը։ Սակայն պետք է նշեմ, որ ինքը ինձնից շատ է շահագրգռված, որ նկարահանվեմ ու միշտ լինեմ այս դաշտում։ Ավելին ասեմ, գալուս նպատակներից մեկն էլ այն էր, որ այստեղ գեղարվեստական ֆիլմ էր նկարահանվում ու ամուսինս որոշեց, ես անպայման պետք է մասնակցեմ այդ ֆիլմի քաստինգին, անկեղծացել էր դերասանուհին ու պատմել նաև ամուսնու մասին։ Մենք ապրել ենք տարբեր միջավայրերում, բայց մտածողությամբ շատ նման ենք։ Ես իր տեսակը ճանաչելով գիտեմ, ինչն է իրեն դուր գալիս, ինչը ոչ։ Մեր հարաբերություններում ինքը դոմինանտ է, ու ես ոչ թե իր ստվերում եմ, այլ չափազանց զգույշ եմ։ Ինձ միշտ ասում է, քեզնից մի քանի շապիկ ավել մաշել եմ այս կյանքում, ու գիտեմ, թե ինչը ինչից հետո է։ Իր կողքին ես ավելի համարձակ եմ դարձել։ Ալենն այդքան գերակտիվ մարդ չէ, չի սիրում աղմկոտ տեղեր, գերակտիվ է աշխատանքի մեջ, նոր ծրագրեր, նոր գաղափարներ, նոր բիզնես նախագծեր և այլն։ Իսկ մշակույթի առումով իրեն շատ բաներ այստեղ կարող են զարմացնել ու զայրացնել։ Նա մինչև 13 տարեկանն ապրել է Իրանում, պատմում է, որ ամեն տարի ապրիլի 24-ին Իրանում թուրքական դեսպանատան դռները իրենց լեզվով ասած թարահարում էին։ Եվ իր համար զարմանալի էր այն, որ այստեղ կարող են ծիծեռնակաբերդի բարձունքը բարձրանալ արևածաղիկ ուտելով կամ մաստակ ծամելով։
Նա կիրակի օրերը նվիրում է եկեղեցուն։ Պարտադիր գնում է պատարագի, քանի որ այդ ամենն իր համար կենսական նշանակություն ունի։ Խոստովանում եմ, ես մինչև իրեն հանդիպելը եկեղեցի մտնում էի այն ժամանակ, երբ խնդրելու որևէ բան ունեի։ Հիմա այդպես չէ։ Նշել էր Մարջան Ավետիսյանն ու խոսել նաև հարսանիք չանելու և հարսի զգեստ չկրելու մասին։ Հարսի շորով չլինելը դարձյալ կապված էր աղմուկ չբարձրացնելու հետ։ Ես գիտեի, որ մեծ աղմուկ կլինի։ Այո, ինձ սիրող մարդիկ անհամբեր սպասում էին, որ լինեմ երջանիկ, բայց իմ սերը պայթյունավտանգ էր ու այդ աղմուկը կխանգար էր։ Մենք սահմանափակվեցինք զաքսով, բայց ամուսինս մտքեր ունի։ Դարձյալ անաղմուկ, հեռավոր մի ծովափնյա քաղաքում, որտեղ կլինենք ես, ինքը ու քահանան, ով կօրհնի մեր միությունը։ Հնարավոր է լինենք արդեն երեխաների հետ, չգիտեմ, անկեղծացել էր Մարջան Ավետիսյանը։ Մարջան Ավետիսյանը նույն հարցազրույցի ժամանակ անդրադարձել էր նաև իր տեսակին ու նշել, որ ինքը ամաչկոտ է։ Այո, դա այդպես է։ Իմ դասընկերները, որոնք կկարդան այս հարցազրույցը, կփաստեն։ Ես չեմ կարող չկմեղանալ ու ասել. «Շատ լավ աշակերտուհի եմ եղել. Բարդություններ ունեի բարձրաձայն խոսելու, գրատախտակի մոտ գնալու ու դասը պատմելու հարցում. Մաթեմատիկայից, ֆիզիկայից ու քիմիայից 0 էի. Հայոց լեզվից լավ էի, քանի որ շատ էի սիրում ուսուցչուհուս, իսկ գրականությունը սկսեցի սիրել հատկապես Քերիիս շնորհիվ»։ Մի անգամ Քերիս ասաց. «Այն հայը, որը չի կարդացել Ռաֆի, հայ լինելու իրավունք չունի»։ Ու իմ կյանքում սկսվեց ուսումն արժևորելու էտապը։ Եվ ոչ մեկի մտքով չէր անցնի, որ ես կարող եմ ընտրել մի մասնագիտություն, որտեղ ինտելեկտը շատ կարևոր է։ Իսկ այդ բարդությունները բերեցին թատրոն ու բեմը դարձավ իմ աշխարը։ Ենթադրում եմ, որ ես աշխարին բան ունեի ասելու, դրա համար էլ ընտրեցի այս ուղին։ «Թատրոն թե կինո»՝ այս հարցին դերասանուհին նույնպես պատասխանել էր. «Կար ժամանակ, երբ ինձ հարցնում էին, թե որտեղ եմ ավելի շատ ինձ տեսնում, կինոյում, թատրոնում, թե հեռուստատեսությունում. Երբ վարպետս Վահե Սուրենիչը Սունդուկյանի անվան թատրոնում էր, ես միանշանակ պնդում էի, որ թատրոնն է իմ աշխարը. Ինչպես Սուրենիչն էր ասում. «Կմնամ թատրոնում, կամուսնանամ, կբաժանվեմ, կմիանամ թատրոնին»։ Բայց ես թատրոնից հեռացա այն ժամանակ, երբ Սուրենիչն այլևս Սունդուկյան թատրոնում չէր, և ինձ համար երկրորդ ռեժիսոր թատրոնում չհայտնվեց, որ ես մնայի այնտեղ. Հետո եկավ մի պահ, որ ուզում էի ապրել բարեկեցիկ կյանքով, բնակարան ունենալ Երևանում. Իսկ թատրոնի աշխատավարձով դա ուղղակի անհնար էր. Ես հայտնվեցի հեռուստատեսությունում, Ֆուլ Հաուս նախագծում. Ի դեպ, իմ կերպարը նախատեսված էր մեկի եթերաշրջանի համար», անկեղծացել էր Մարջան Ավետիսյանը։ Դե իսկ Star News-ը այս հոլովակի համար առանձնացրել էր այսքանը։